Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Ողջույն 24 TV-ին շարունակում է աշխատանքը, տաղավարում այսօր իմ հյուրն է Գերագույն խորհրդի պատգամավոր Ազատ Արշակյանը։ Բարև ձեզ, պարոն Արշակյան։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ ցերուն կալվելու համար։ Երկու օր առաջ մայր տաճարում տեղ ունեցավ Միրոն Օշնեկի արարողությունը եւ տաճարի վերաբացումը։ Իշխանությունը մասնակցեց արարողությանը, ինչպես տեսակ, բայց պատարակը դեռ չավարտված, մենք տեսանք, որ հեռացան։ Այս տաճարից, ասում են, Փաշինյանին զայրացրել է վեհապարային հայտարարությունը, որով մարտնչում է Էջմիածնի դեմ, մարտնչում է հայ ազգի ինքնության դեմ։ Ամեն դեպքում ձեր դիտարկումը ինչպես եղավ, որ իշխանությունը որոշեց մասնակցել, որովհետև վերջին շրջանում մենք տեսնում ենք, որ տարբեր արարողություններին ներկա չեն։ Ինչպես կբացատրեք։ Երկու պատճառ ունի իշխանությունը արարողություններին մասնակցելու կամ չմասնակցելու։ Առաջինը, եթե հավատացյալ են, եթե հայ առաքելական Սուրբ Եկեղեցու հավատավոր են, ուրեմն պարզ է, որ իրենց պետք է դա հետաքրքրի, ուղղակի որպես հավատացյալ է, որպես հայ մարդի։ Երկրորդը, որպես պաշտոնյա, պարտավոր են մասնակցել բոլոր արարողություններին, որովհետև մենք ընդհանրապես մեր վարկագիծը, քաղաքացին իրենց վարկագիծը կարգավորում են օրինակ վերցնելով, այսինքն եկեղեցու եւ իշխանության, իշխող իշխանության փոքրամասնության չէ, էլի փոքրամասնությունը նույնպես, ընդհանրապես իշխանական մանդատ ունեցող բոլոր անձնավորությունները պարտավոր են լինել օրինակելի վարկագծով իրենց, իսկ իշխանության եւ հոգեվորականի մեր եկեղեցու հարաբերությունները պետք է լինեն օրինակ հանդուրժողականության, հաշտության։ Հիմա եկեղեցին որոշեց, որ իշխանությանը պետք է հրավեր կուղարկի, կարծում եք սա հաշտության ձեռք մեկնել էր։ Այնտեղ նույնպես ունեն, պարտավոր են իշխանության հետ համագործակցել, այնպես չէ, որ եկեղեցին ինքը կարող է տարբեր որոշումներ կարող է կայացնել, ընտրելու հնարավորություն ունի, բայց ճիշտը, մենք հիմա քննարկում ենք ճիշտը որն է, համագործակցությունը, ճիշտը դա է, օրինակ ծառայելը ներողամտության, ուղիղ խոսքի, ճիշտ խոսքի, դրանք բոլորը պետք է օրինակ լինեն, մանավանդ մեզ համար, մեր ինքնության համար, այդտեղ մի նախադասություն կա, երևի դուք դրան մասին կխոսեք, վեհապարի ելույթի խոսքի մեջ կար, հայ ինքնության մեջ չափազանց կարևոր դեր է կատարում քրիստոնեությունը, ոչ միայն հայ առաքելական Սուրբ Եկեղեցին, այլ նաև մյուս քրիստոնեական ուղությունները, այսինքն այնպես է, որ ճիշտ էր հրավիրելը եւ ճիշտ էր հրավիրը ընդունելը, որ իհարկե պետք է գնաք, մենք հավատացյալ ենք ձեր, ընտրողները հավատացյալներ են, նրանք հարգում են եկեղեցին, այդ եկեղեցին կամ այլ եկեղեցին, նրանց նկատմամբ էլ պետք է լինի որոշակի դրական վերաբերմունք այլ եկեղեցիների, օրինակ կաթոլիկների, մենք ունենք կաթոլիկ համայնք, ունենք բավական լուրջ ավետարանչականների, նրանց նկատմամբ, այսինքն ճիշտ է հրավիրելը, ներկայանալը եւ բարեվարկությունը։ Այդ դուք ասացեք, որ ժամանակից շուտ լքեցին, չէ, դա ճիշտ չէ, գնացել եք, դուք չգիտեիք ուր եք գնում, ձեր ժամանակը կարգավոր էիք, որ մինչև վերջ մնայիք, մասնակցեիք, մեր ընտրյալն եք դուք, մենք ենք մասնակցում, ձեզանով մենք ենք այնտեղ մասնակցում։ Դե ասում են, վրդովեցրել է վեհապարի խոսքը այդ մարտնչելու հետ կապված, որ ասել է, որ ով մարտնչում է եկեղեցու դեմ, Մայրաթորի դեմ, Էջմիածնի դեմ, նա մարտնչում է հայ ազգի ինքնության դեմ։ Հա, բայց դա ինչ է, ճշմարտություն է դա, ճշմարտություն է, եկեղեցու դեմ մարտնչել, ինչ անել, պատմությունից հանենք, չափազանց կարևոր դեր է կատարել, ես չգիտեմ, մեր ինքնության մեջ տոկոսներ չկան, չէ, բայց ինչքան մեծ է եկեղեցու դերը, Մեսրոպ Մաշտոցի դերը մեր կյանքում, Գրիգոր Նարեկացու դերը, ներսես շնորհալու դերը, Անանյաս Շիրակացին,
շարունակեմ այսպես, այսինքն մենք իսկապես առանց հայ առաքելական սուրբ եկեղեցու թողած ժառանգության մեր ինքնությունից որ հանում ես, ինչ է մնում տակը։ Դուք ասում եք ճիշտ արեց եկեղեցին, որ Փաշինյանին հրավիրեց, բայց այս որոշումը եւս քննարկման առարկա է դարձել, ոմանք կարծում են, որ եթե պահանջում էին Փաշինյանի հրաժարականը այդ նույն եկեղեցին, ապա չպետք է նաեւ նրան հրավիրեր եւ նույն վայրում գտնվեր նրանց հետ մեկտեղ։ Դուք իսում եք այս տեսակետը։ Որոշ դեպքերում դա ճիշտ է լինել սկզբունքային, մերժում ես, մերժիր։ Մերժելս վերջացավ, բայց այստեղ այս դեպքը անձնական խնդիրներ չեն դրանք, եւ նույնիսկ ասեի վեր քաղաքական խնդիր է դրա Աստծո հետ գործում ես միջնորդների հետ։ Ուզում ասել, որ ես կարծում եմ, որ իսկապես շատ ճիշտ էր, ես խիստ դրական եմ համարում հրավերը եւ հրավերի ընդունումը։ Կարծում եմ, որ ճիշտ վարվեցին ու լավ կլինի, որ այսուհետեւ իրենց հարաբերությունները լինեն շատ գործընկերային, այսինքն պատասխանատու հարաբերություններ պետք է լինեն եւ եկեղեցու ներկայացուցիչները, հոգեորականները պետք է պատասխանատու լինեն, հայտարարություններ չանեն, որոնք որ հարիշ չեն իրենց, եւ իշխանությունը պետք է պատասխանատու լինի, այո, պատասխանատու հարաբերություններ, որովհետեւ նրանց կապող օղակը մենք ենք, մեզ պետք է հարգեն, այսինքն ես կարծում եմ, որ եկեղեցի ասելով տերտերին եւ քարերին շինարարություն, այլ շինանյութին, հա, շինությանը չեն հարգում, այլ հարգում են հավատացյալներին մեզ։ Եկեղեցի հայոց, եկեղեցին դա մենք ենք, հավատացյալներ ենք, մեզ նկատմամբ եղած վերաբերմունքը պետք է լինի դրական, ոնց կարելի է հավատացյալներին, այդ զանգվածին, ընտրողներին, ասենք նույնիսկ չհարգել, ուրեմն հարգալից պետք է լինեն, եւ այն կողմը նույնպես, քանի որ մենք ենք ընտրել իշխանությանը, հոգեորականները նույնպես պետք է պատասխանեն։ Բայց անհարգալից ինչ նկատի ունեք, ինչ են ասել։ Դե այս վերջի այդ ձեր նախադասության ձեր հարցի մեջ կար, որ կոնֆլիկտ կա։ Կոնֆլիկտ կա։ Դա եղավ, երբ Փաշինյանի հրաժարականը պահանջեցին 44-օրյա պատերազմի ավարտից հետո։ Դա մի տեսակ շատ լուրջ է։ Այսինքն մինչև հրապարակը գալը, հայտարարվելը, մենք պետք է տեսնեինք դրա թիկունքում կամ նախորոք մենք պետք է տեսնեինք, որ լուրջ ջանքեր են ཐապվել, այլ ծրագրեր են առաջարկվել մեր անունից։ Ընդհանրապես հո իրենք իրենց անունից չեն խոսում, այն դուք որ երբ հարցնում եք, գնային, չգնային, հրավիրեն, հա ո՞նց կարող են չհրավիրել։ Պետք է հրավիրեն, մեր ընտրած իշխանությունն է։ Մեր ընտրած իշխանությունը չի կարող մեր եկեղեցու հրավերը չընդունել։ Նրանք մեր ծառաներն են, այսպես ասեմ, հա։ Մենք նկատի ունեմ մեր ժողովուրդը, մեր հավատացյալներին, մեր քաղաքացիներին, նրանք ծառայության մեջ են, եթե նրանք իրար հետ լավ չեն վարվում, մեր իշխանությունը, մեր հոգևորականությունը լավ վարվեք իրար հետ, օրինակ ծառայեք լավ վարվեցողության ամբրման, իրար հասկացեք, հրաժարական եք պահել, նայել է հրաժարական պահանջում, հետո ի՞նչ եք ձեզով այդպես իրավունք տվել, մենք այդպիսի մանդատ տվել ենք։ Բայց ամեն դեպքում հոգևորականները չպետք է քաղաքական իրավիճակների հետ կապված բարթագույն ժամանակներում իրենց դիրքորոշումը արտահայտեն, որովհետև ոչ թե ներքաղաքական կռիվներին է արձագանքել եկեղեցին, այլ Արցախի կորստին է արձագանքել, սա նորմալ չէ։ Եթե չարձագանքեր այդ դեպքում, չէր քննադատվի, որ վեհապարը լռում է։ Մեր հասարակության որոշակի շրջանակները կուսակցականությունը եւ քաղաքականությունը շփոթում են իրար։ Հոգեորականը նույնպես քաղաքացի է։ Այո, դիրքորոշում պետք է ունենա։ Իհարկե, նա քաղաքական դիրքորոշում պետք է ունենա։ Ասենք նաեւ Նյու Յորք Փաշինյանի այցից ՄԱԿ գագաթնաժողովին մասնակցեց Փաշինյանը, ելույթով հանդես եկավ, մի քանի ելույթներից էր բաղկացած։ Դուք ինչպես եք գնահատում իր ելույթը, եւ մենք տեսանք, որ գերիների վերադարձի մասին այդպես էլ չխոսվեց, նաեւ Ադրբեջանի կողմից Հայաստանի օկուպացված տարածքների մասին չխոսվեց, բայց խոսվեց խաղաղության պայմանագրի մասին։ Նա առաջարկում էր Ադրբեջանի նախագահին միջև COP29-ը կնքել պայմանագիր։ Ելույթը որպես խաղաղության կոչ անող մտավորականի ելույթ, ես կարծում եմ, որ լավ էր, եթե ինքը երկիչ լիներ, կամ հենց իր նախկին մասնագիտությունը որպես թերթի խմբագիր, եթե լիներ, նույնիսկ որպես պատգամավոր, ասենք որ նորմալ է, էլի մարդը
Խաղաղություն, դե գնացիլ այնտեղ Սոկրատ, Պլատոն, գիտեք, Կանտ, Հեգել, բան, այնտեղ լուրջ կուլտուրա ունեցող մարդիկ են, այնտեղից էին եկել։ Այդ ՄԱԿ-ի կանոնադրությունը ընդհանրապես այդպիսի մարդիկ են գրել։ Այո, անհրաժեշտ է ասել, որ մենք խաղաղության կողմնակիցն ենք, մենք ձգտում ենք, մեզ համար դա նպատակ է, բայց մեր օրակարգը ո՞րն է, մենք այսօր գետնի վրա, հենց հիմա իրենց տերմին ասեն, գետնի վրա մենք ինչ ունեինք աշխարհին ասելու, մենք անեքսիայի ենք ենթարկվել, մեր երկիրը օկուպացված է, մեր տարածքները օկուպացված են, այո խաղաղություն, բայց օկուպացված տարածքները ինչ պետք է անենք, այսինքն զուգահեռ եմ տանում ես, այո խաղաղություն պետք է լինի, բայց խաղաղության համար անհրաժեշտ է արդարացի հարաբերություններ, այսինքն արդարություն պետք է լինի, սահմանները անձեռնմխելի են, չէ, բայց մեր սահմանները խախտված են, օրինակ գերիներ կան, մարդիկ հրամանով, զինվորականը հրամանով, դա հո բան չի, ավազակ չի, նրանց դատում են որպես ավազակների, մեր զինվորականներին հրամանով, այսինքն զինվորականը ազատված է քրեականությունից, որովհետև հրաման է ստացել, օրինական զենքը ձեռքին գնացել է հայրենիքը պաշտպանելու, նա չի կարող դատվել այդ երկրի կողմից։ Իսկ ինչու Փաշինյանը չխոսաց այդ մասին։ Մենք հենց դա ենք քննարկում էլի, անհասկանալի էր, անհասկանալի էր, խաղաղության եւ ապագան արդարության պայմաններում է օրակարգ կար, այդ բանը համաժողովը օրակարգ ուներ, ապագա կա թե չկա, այո ապագա կա եւ այդ ապագան արդարության ապագան է, մեր նկատմամբ անարդարացի վերաբերմունք կա, ես կարծում եմ հարմար հարթակեր հնչեցնելու դա, որ մեզ հետ վատ են վարվել, իսկ դուք միավորված ազգերի կազմակերպությունը կոչված եք արդարություն հաստատելու համար, այ հենց հիմա դուք անգործության եք մատնված, ինչ եք անում, դուք ինչ եք անում, ես կոչ եմ անում, որ դուք գործում, կարծում եմ նախադասությունը այսպեսին, ես ես կոչ եմ անում, գործնական աջակցություն ցույց տալ մեր քաղաքացիներին, գերավարված քաղաքացիներին ազատություն ստանալու համար, ապահովել մեր սահմանների անվտանգությունը ձեր ռեսուրսներով, բա 5 պետություն կան, չէ, արտոնյալ անվտանգության խորհրդի մշտական անդամներ, նրանց գործը փոքր պետությունների անվտանգությունը ապահովելն է, ինքը պետք է դիմեր դրանց, իմ կարծիքով, բայց ինքը ուզեցավ փիլիսոփայել, հարմար արդեր ցույց տալու համար, որ ինքը փիլիսոփայել գիտի, այսինքն հնարավորությունները ինչու չի չօգտագործեց, իմ կարծիքով չօգտագործեց այդ լավ հնարավորությունը մեր երկրի տագնապների մասին խոսելու համար, մեր երկրի շահերը պաշտպանելու համար։ Այդ այցը քննարկվեց նաև մեկ հանգամանքով, որ Էրդողանին հանդիպեց եւ նաև Էրդողանի գիրքը նվեր ստացավ, բավականին այս ուրախ լուսանկար կար, որը հավանաբար ծանոթ եք, դուք ինչ կասեք Էրդողանի գիրքը նվեր ստանալը, այդքան ուրախ լուսանկարվելը, եւ արդյոք սա մեսիջներ պարունակում էր, որովհետեւ գիրքը հենց ավելի արդար աշխարհ հնարավոր է խորագիրը ուներ եւ հենց Էրդողանն է հեղինակել։ Եթե ավելի աշխարհ, ավելի արդար աշխարհը Էրդողանի աչքերով է, ես կասկածում եմ, ես չեմ համարում, որ Էրդողանը արդար, արդարամիտ մարդ է, հա, նրա գիրքը արժի կարդալ, որպեսզի մի ավելորդ անգամ մենք իմանանք, որ մենք հիմա ընդունված է տոքսիկ երկրի, տոքսիկ ղեկավարի հետ գործ ունենք, այսինքն վտանգավոր հարաբերություններ են դրանք, այսինքն այդ գիրքը ստանալը, Թուրքիա բառը, Թուրքիայի հետ շփվելը, դա վտանգավոր բան է, այսինքն դա պետք է տակ լավ, գուցե պետք է դիմակ ունենար, զրահապատ լիներ, այնպես որ հենց որ մենք ասում ենք Թուրքիա, մենք հասկանում ենք գենոցիդ, զավթած հայրենիք, ողբերգություն ենք հասկանում, ատելություն, մենք չենք դրա նախաձեռնողը, մենք չենք գնացել օղուզների երկիրը գրավել, նրանք են մեր երկիրը զավթել, մենք չենք կազմակերպել գենոցիդ, իրենք են կազմակերպել, այսինքն դրանց հետ երբ որ գործ ես ունենում, պետք է շատ զգուշ լինես, հակառակ դեպքում կստացվի, որ իրենք ճիշտ են, մենք սխալ։ Զգուշ ինչ նկատի ունեք, ասում են գիրքը նվիրել է, Փաշինյանն էլ վերցրել է այդ գիրքը, ինչու է քննադատում, ինչ վատ բան է արել։ Գիրքը նվիրելը նշանակում է ինքը հետո պետք է շարադրություն գրի դրա մասին, իր կարծիքը հայտնի,
հա այսինքն գործի է դրել գիրքը նվիրում ասում է կկարդաս կասես կարդաս ու կկանգնես գրատախտակի մոտ հարցեր կտամ կպատասխանես յուրացրել ես թե ոչ հասկացել ես թե չես հասկացել եթե չես հասկացել ուրեմն նորից պետք է կայ այսինքն ծնող կկանչեմ ծնողների հետ կգաս հաջորդ անգամ քեզանով չեն զբաղվում քո ծնողները Գիրքս տվել եմ, կարդացել ես, պետք է հիմա դու հանգիր ասես դա։ Ուզում ասել, ինչ հարաբերություններ են դրանք։ Իսկ ինքը իր գիրքը նվիրել է, դա պետք է ես ուզում պարիտետի մասին է խոսքը։ Այսինքն իսկ Էրդողանը գալու է հայկական տուն այդ աշտարակը, մեր ունենք աշտարակ, ունենանք մի բան։ Իսկ նա գալու է փոխադարձության մասին է խոսքը։ Հիմա ցարին թողեցիր գնացիր Սուլթանի պադիշահի մոտ ընդեղ էր ժպտում, ես հիշում եմ, որ Կրեմլում էլ, երբ որ հանդիպումներ էին, Նիկոլ Փաշինյան ժպտում էր, կարող ընդեղ էլ են գիրք տվել, որ կարդա։ Կա ընդեղ էլ գիրք կա, ընդեղ էլ կա, նա էլ է գրել գիրք, Պուտինը նույնպես գիրք ունի գրած, հայտնի է դա։ Ուզում եմ ասել, որ ես կարծում եմ, որ ինքը ինչ որ ունի, այդ սահմաններում պետք է մնա, ես ձեզ գիրք չեմ տալի, ձեր գիրքն էլ իմ խորհրդականները, իմ թուրքագետ Մենք համալսարանում թուրքագիտության բաժին ունեն, նրանք կարդան, եթե դեր հետաքրքիր բարկա ինձ տեղյակ պահեն։ Բայց ինքը կարող է որպես հետաքրքրասեր մարդ ոչ միայն դա կարող է Mein Kampf-ն էլ կարդա։ Ինչ կա որ թող կարդա։ Բայց հիմա այս ամեն ինչը արվում է մեկ նպատակով, մենք տեսանք նաև որ Նիկոլ Փաշինյանի կին Աննա Հակոբյանը հանդիպեց Էրդողանի կնոջ հետ բավականին ջերմ ձեռք սեղմում եւ այլն։ Այս ամենը բարձրաբանում, մեկնաբանում են այն կերպ, որ Թուրքիայի հետ հարաբերություններն է կարգավորվում, որ Թուրքիան պետք է աջակցի, որպեսզի վերջապես այդ խաղաղության պայմանագիրը Ադրբեջանի եւ Հայաստանի միջև կնքվի։ Այսինքն արդարացումը եւ մեկնաբանությունը այս տեսանկյունից է։ Հիմա սա արդարացնում է այս ամենը։ Մեկնաբանություններ կան, բայց ես կարծում որ բնական է որ տեխնիկ նույնպես պետք է շփվեն իրար հետ։ Ես ասում եմ, այ երևի այնտեղ ավելի ճիշտ է եղել շփումը։ Հա, միասին խոսել են երևի ներքնաշորերից, լվացքի պարաշոկից, չէ՞։ Դժվար է այդ հարցերից խոսեին, պարոն Աշակյան։ Ինչի՞, ֆենից, մակիաժից, բայց ինչ պետք է խոսեն։ Կանայք ինչ են խոսում, օրորոցից, գուցե երեխաների դասի, կարող է բազմազավակ են, նրանք էլ են բազմազավակ։ Ես կարծում եմ, որ դա բնական է, որ կանայք էլ իրենց ոչ քաղաքական, այսինքն նրանք քաղաքական հայտարարություն քանի որ չեն արել, ես կարծում եմ, որ ըստ երևույթին հրապարակման ենթակա չի նրանց խոսքը։ Դեռ համար եմ ասում, գուցե ներքնաշորերից են խոսել։ Գուցե ինչ որ անձնական հիգենայի հետ խնդիրներ ունեն, քննարկել են ինչ են արել, բայց կարծում եմ, որ ճիշտ է, որ հանդիպում են կանայք։ Ճիշտ այդպես էլ պետք է լիներ տղամարդկանց հանդիպումը։ Բայց հավասարը հավասարի։ Հավասարը հավասարի հետ, առնվազն Այդ նախապայմանը մեր դա է, որ մենք չենք ասում, որ մենք ձեզանից հին ենք, մենք Տիգրան Պետրոսյան ունենք, դուք չունեք, մենք Գրիգոր Նարեկացի ունենք, դուք չունեք, այսինքն պետք չի դա ասել իրենց, չկչարժի նվաստացնել, ասում ենք, որ մենք գիտեք ինչ համեստ ենք, մենք ձեզ հետ կշփվենք, որպեսզի այո, պարզենք մեր շատ կարևոր է մեր հարաբերությունները, Թուրքիայի հետ չափազանց կարևոր են, բայց այստեղ մի նրբություն կա։ Որն է ավելի ճիշտ մեզ համար։ Այ հաշվարկ պետք է արվի, ես այդ հնարավորությունը չունեմ, անկեղծ ասած, չունեմ այդպիսի հնարավորություն։ Հաշվարկ անել, որն է մեզ հարմար, Թուրքիայի հետ լինել վատ հարաբերությունների մեջ, լավ հարաբերություն ունենալ Թուրքիայի հակառակորդների հետ։ Հասկանում եք նրբությունը, երբ որ մենք Թուրքիայի հետ վերականգնում ենք մեր հարաբերությունները, մենք ընտրություն ունենք Ֆրանսիան թե Թուրքիան, մենք ընտրում ենք Թուրքիային, Ռուսաստանը թե Թուրքիան, մենք ընտրում ենք Թուրքիային, Սիրիան թե Թուրքիան, մենք ընտրում ենք Թուրքիային, Հունաստանը թե Թուրքիան, մենք ընտրում ենք Թուրքիային, Ամերիկայի միացյալ նահանգները, որ ճանաչել է գենոցիդը, հայտարարում են, որ գենոցիդ է եղել։ Հիմա Ամերիկայի միացյալ նահանգները մի կողք են դնում, ասում ենք, դե գիտեք ինչ, մենք հիմա Թուրքերի հետ սկսել ենք մեր հարաբերությունները ճշտել։ Դուք մեջտեղը դուք վատամարտ դարձաք, նրանք ովքեր որ դատապարտում են Թուրքիային վատ վարքագծի համար։ Մենք հիմա նրանց ասում ենք, ինչ եք խառնվել մեր գործերին, մենք իրար հետ լեզու ենք։ Ես ասում եմ, դա պետք է հաշվել է պետք։ Այսինքն դու կարծում ես կոնկրետ դիրքորոշում կա Թուրքիայի հետ հարաբերությունները ամեն գնով լավացնել։ Ամեն գնով բառն է կարևոր։ Գինը ո՞րն է։
Այսինքն, եթե մենք հիմա մեր հարաբերությունները լավացնում ենք Թուրքիայի հետ, արդյոք դրա հետևանքով չի վատանա մեր հարաբերությունները Թուրքիայի մրցակից, ասենք Իրանի հետ, օրինակ Իրանի հետ, մեր հարաբերությունները կսառեն, թե չեն սառի, այսինքն այ դրա մասը եմ ասում, չափը, ի՞նչ չափով մենք կարող ենք Թուրքիայի հետ մերձենալ, ես ասացի նախ տոքսիկ է դա, դա թունավոր միջավայր է, մենք գիտենք, որ այնտեղ և ժողովրդավարություն չկա, որպես պետություն, ընդհանրապես դա հետադեմ պետություն է, մահմեդական եղբայրության, գիտեք, չէ, լիդերներից մեկը, այսինքն ֆունդամենտալ մահմեդականության ճատագովը դատապարտվել է դրա համար, Էրդողանը անձամբ, որպես քսենոֆոբ, մարդատյաց մահմեդական եղբայրության մարդիկ դատապարտվել է դրա հետ շփվելու ժամանակ, դա էլ կա, որ ում հետ է շփում, մի ժամանակ Լուկաշենկոյի հետ էր, լավ, չէ, հիմա նրան ինչ թողեցինք, հիմա էլ սրա ձեռքնենք սեղմում, դրանից նեղացանք, ուզում եմ ասել, որ պետք է իմանանք, ինչ գին ունի Թուրքիայի հետ մեր հարաբերությունները, լավացող կամ վատացող, ինչ գին ունեն, ով է վճարելու այդ գինը, եթե մենք Թուրքիային ընտրում ենք, Ֆրանսիային լքում ենք, Միացյալ Նահանգներին լքում ենք, Չինաստանին, Իրանին, Ռուսաստանին լքում ենք, այսինքն հակամարտության մեջ ենք մտնում նրանց հետ, դա ես կարծում եմ շատ վտանգավոր է, իսկ եթե դա ձևական է, մենք երկխոսություն ենք անում իրենց հետ, առանց միջնորդների, ես դա եմ ասում, էլի երկխոսության, երկխոսությունը ինչի մասին է, մենք հանում ենք նրանց վրայից մեղքերը, թողություն ենք տալիս, ինչ ենք անում, պաստորեն ցեղասպանության մեղքը հանում ենք, այսինքն մենք ներում ենք, մենք ներելու իրավունք ունենք նախ, մենք ներում ենք, բայց այն մյուսները մեր թիմակիցները, ես դա եմ ասում, մեր դաշնակից պետությունները, որոնք որ մեր կողքին կանգնած են եղել Թուրքիայի դեմ, ելնելով իրենց շահերից, սկզբից դա ասեմ, որոշ պետություններ, հայտնի պետություններ, ելնելով Անտանտայի նախկին պետությունները, ելնելով իրենց շահերից, դարձել են մեր դաշնակիցը, մեր թշնամու թշնամիները մեր դաշնակիցներն են եղել, հիմա մենք երբ որ այդ թշնամու հետ տեղերը փոխում ենք, այն դա է վտանգավոր, խոսենք նաև մեկ հանգամանքից, որը մակում կրկին քննարկման առարկա դարձավ, դա Բայդենի հրաժեշտի արարողությունն էր, որին Փաշինյանը չմասնակցեց, իդեպ Էրդողանն էլ չմասնակցեց, այդ օրը ասում են, որ Փաշինյանը գնացել եւ հանդիպել Էրդողանին, ինչու ամեն դեպքում Փաշինյանը չմասնակցեց Բայդենի հրաժեշտի արարողությանը, ինչ հետաքրքիր հարց եք տալի, ուղղակի օգնում եք ինձ, փաստորեն մենք փոխեցինք Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահի հետ հանդիպումը, մենք առամարեցինք, ընտրեցինք Էրդողանի հետ հանդիպումը, այդպես ստացվեց, հա, նա ավելի կարևոր էր, Էրդողանի հետ հանդիպումը ավելի կարևոր էր, քան թե Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահի հետ հանդիպելը, այդպիսի ընտրության հարց է, մենք այ ընտրություն ունենք, թե չունենք, մենք կարող ենք հրաժարվել այդ հանդիպումից, կարող ենք ասել, որ չէ, մենք Միացյալ Նահանգների Վուդրո Վիլսոնի պետության հետ մենք հարաբերություններ ունենք, պետք է հրաժեշտանք, ասեր, չէ, ասել է, գիտես, չեմ գա, համել տեղը հարմար չի, մերոնք դա ճիշտ չեն հասկանա, ես կարծում եմ, որ ամեն տեղ էլ կարելի է հանդիպել, միգուցե Բայդենը հեռանում է դրա համար, այդպես նպատակահարմար, Ամերիկան չի հեռանում, գիտնականները, մասնագետները հաշվել են, որ առաջիկա 100 տարում Ամերիկան չի հեռանալու, եւ բացի այդ հնարավոր է, որ այս Բայդենի թիմակիցն էլ ընտրվի, Ամերիկայի Միացյալ Նահանգների ռեսուրսները առնվազն 100 տարի բավարար են, որպեսզի նա լինի ազդեցիկ պետություն, բայց ինչ ենք հեռացնում ենք Ամերիկային, եթե ընտրություն այդպեսին եղել Էրդողան, թե ես չգիտեի, դա չէ, մտկովս չեր անցել, դուք ինձ հուշեցիք, փաստորեն մենք ընտրեցինք Էրդողանին, Ամերիկային ասացինք, սպասես դու, հաջորդ նախագահի հրաժեշտին մենք կգանք, հա, ինչ ասացինք, ես կարծում եմ, որ վտանգավոր վտանգ կա, ընդհանրապես Թուրքիան վտանգավոր է, Թուրքիայի հետ մեր հարաբերությունները վտանգավոր են, մեզ բարեկամ երկիր չի Թուրքիան, Էրդողանը անձամբ նույնպես բարյացակամ մարդ չի մեր նկատմամբ, այսինքն դրանց հետ շփվելուց պետք է զգուշ լինել, շնորհակալ եմ զրույցի համար,
Շնորհակալ եմ հրավերի համար։ Զրուցակիցս Գերագույն Խորհրդի պատգամավոր Ազատ Աշակյանն էր։ Շնորհակալ եմ, մեզ հետևել, կհանդիպենք։